Պատրաստում ենք շերտավոր խմոր։ Նախապես 1 մարգարինը դնում ենք ցելոֆանի մեջ, ուրեմն ալյուրոտում ենք, նորից դնում ցելոֆանի մեջ, որպեսզի հեշտ մտնի ցելոֆանի մեջ եւ կարողանանք կենտրոնում տեղադրել եւ կրտնակի օգնությամբ իրան տարածում բացում ենք։ Շատ հեշտ է, շատ հասարակ, շատ պարզ ամեն բան։ Սա անելուց հետո իրան ուղարկում ենք սառցախցիկ 10 րոպե։ Բայց ոչ շատ երկար։ 10 րոպեն լրիվ բավարար է։ Ասեղի օգնությամբ այդ ցելոֆանը ծակում եմ, որպեսզի օդը դուրս գա եւ կարողանամ տարածել, էլի։ Ստանանք այդպիսի քառակուսի բարակ լիստ։ Ուրեմն ես հիմնականում խուսափում եմ մարգարինով, բայց մարգարինով շատ լավ է ստացվում տոնական սեղանների համար։ Ես պատրաստում եմ կարաքով, կարաքով այդքան է բարձր ու խրթխրթան չի լինում, բայց ավելի օգտակար է։ Ուրեմն 1 ձու խմորի համար, 1 բաժակ գոլից մի փոքր տաք ջուր, 1 սուրճի բաժակ ու կես բուսայուղ, 1 թեյ գդալ աղ, 1 թեթև թեյ գդալ աղ։ 200 գրամ է այստեղ ջուրը գնում, գոլից մի փոքր տաք։ Սուրճի բաժակը վերցրեք, մեծ սուրճի բաժակ, 1 սուրճի բաժակ ու կես ձեթ բուսայուղ եւ ալյուր ենք ավելացնում։ Ես տարբեր բաղադրատոմսեր ունեմ, տարբեր շերտավոր խմորներ եմ կերես, սա ինձ համար ամենալավագույնն է։ Շատ խրթխրթան համով խմոր է ստացվում եւ չկա մի հատ այն շերտ, որ խմորի ինչ որ գունդ մնա։ Կամ ինչ որ թթվություն։ Այս բաղադրատոմսը ովքեր փորձել են, եւ իրանց փոխանցել եմ, իրանք էլ սկսել են միայն սա պատրաստել։ Ասեմ, որ սա ես շատ փոքր տարիքից եմ պատրաստում, դպրոցական ժամանակներից։ Այս սա կոչվում էր առանց սառացնելու արագ խաչապուրի սլայոնից եստա, բայց ես իրան սառացնում եմ։ Ես ինքս արդեն այս տարիների ընթացքում հասկացել եմ, ինչպես կարելի անել, որպեսզի լավ ստացվի։ Իրա բացելու ընթացքն էլ էր ուրիշ, ես փոխել եմ, որովհետև այսպես շերտերը շատ ավելի լավ է ստացվում։ Պիտի 3 մասի բաժանենք եւ մարգարինը 3 անգամ քսեինք, ես այդպես չեմ անում, հենց այսպես ինչպես որ ձեզ ցույց կտամ, այդպես շատ ավելի լավ է ստացվում։ Արդեն սա տարիների փորձ ունի եւ շատ լավ է ստացվում։ Նաեւ ծանից պատրաստեցի փախլավա, նապալոն եմ պատրաստելու, բոլորը ալիքում կտեղադրեմ։ Նայում ենք մեր մարգարինի չափը եւ բացում ենք 2 անգամ ավել խմորը։ Ես վերցրել եմ մալոչնի մարգարինը։ Տեսեք, դնում ենք արդեն մարգարինը եւ խմորի մյուս մասը բերում վրան։ Մենք հիմնականում 10 րոպե սառացրեցինք, որպեսզի ցելոֆանի մեջից կարողանա դուրս գա, բայց մեզ շատ պետք չի սառացնել մարգարինը։ Եվ այսպես խմորը արդեն բերում ենք իրա վրա ու կոճկում։ Հիմա ամենակարևոր մասերն եմ ես ձեզ ցույց տալու, ինչպես խմորը բացել։ Ես փոքր տարիքում, երբ որ պատրաստում եմ, շատ սխալ էի անում, կրտնակը այնքան էի տանում բերում այդ խեղճ խմորի վրայով, որ ամբողջ այդ մարգարինը խմորի հետ այնքան էր խառնում, երբեմն լավ չէր ստացվում։ Ուրեմն տեսեք, ամենակարևը կենտրոնից տանում ենք վերև, կենտրոնից զուտ տանում ենք ներքև եւ էլի կենտրոնից կողքերով, եթե ուզում ենք լայնացնել,
կենտրոնից էլի վերև, կենտրոնից ներքև։ Կրտնակը շատ իրա վրա չենք տանում վերում սխմում, հիմնականում կենտրոնից վերև, կենտրոնից ներքև։ Հիմա ինչպես ենք ծալում, կենտրոնը որոշում ենք, երկու կողմից խմորները բերում ու իրար վրա բերում։ Ու էլ մենք չենք ծալում, հենց այսպես դնում ենք թելեֆոնի մեջ եւ դնում սառը տեղ։ Սառնարան կամ սառը սենյակ։ Բայց ոչ սառցախցիկ։ Վրան նշան ենք անում, որ հիշենք մեկ անգամ արդեն բացել ենք։ Երկու անգամ էլ ենք բացելու եւ երրորդ անգամ արդեն կտրատելու ենք։ Հիմա տեսեք մեր խմորը։ Սա ուրիշ խմորը, ես ա պատրաստի ունեի, որպեսի ժամանակ չկորցնի, արեցի։ Նորից կենտրոնից վերև, կենտրոնից ներքև։ Եվ աշխատում ենք կրտնակը շատ չտանել բերել, հիմնականում կենտրոնից վերև, կենտրոնից ներքև։ Եվ լայնությամբ եւ երկարությամբ նույն սկզբունքն ա գնում։ Բավականին բարակ եմ բացում, որպեսի լավ բարակացնում եմ, որպեսի ամբողջությամբ մեջի եղած մարգարինը տարածվի ամբողջ խմորի վրա։ Սիրելի հետևորդներ, անպայման այս բաղադրատոմսը փորձեք, համոզված եմ, որ բոլորիդ մոտ կստացվի եւ բոլորդ շատ կհավանեք ու արդեն միայն այս բաղադրատոմսը կփորձեք։ Նորից նույն ձևով ենք մենք ծալում, կենտրոնից բերում ենք այսպես մեջտեղի մասը, կենտրոնը որոշում ենք, երկու կողմերից բերում ենք ու իրար վրա բերում։ Էլի դնում ենք սառչի։ Այստեղ կարծեմ չեմ հիշում, ես կարծեմ մեկ անգամ եմ վիդեոն արդեն ցույց տալիս։ Սա արդեն կարծեմ պատրաստի խմորն էր։ Նույն սկզբունք անում ենք 3 անգամ եւ 4-րդ անգամը արդեն մենք պիտի կտրատենք։ Սա 3 գունդ է լինում, 3 մասի ենք բաժանում։ Դուք հիշեք, 3 անգամ նույն ձևով բացում եք, 4-րդ անգամ արդեն թխելու համար եք բացում։ Հիմա արդեն խմորը բաժանում եմ 3 մասի։ Տանակի օգնությամբ կտրատում եմ։ Եվ խմորը բաժանում 3 մասի, դնում ցելոֆոնների մեջ։ Այս նույն խմորը էլի բացելուց նույն ձև ենք բացելու։ Արդեն թխելու ժամանակ է, կենտրոնից վերև, կենտրոնից ներքև, եւ կրտնակը շատ զգուշությամբ ենք տանելու այս կողմ այն կողմ։ Հիմնականում կենտրոնից վերև, կենտրոնից ներքև, այդ ամբողջ սկզբունքը։ Վերջնում ենք արդեն ցելոֆոնների մեջ ու դնում սառը տեղ, սառնարան։ Քանի որ ես իրան պիտի պատրաստեմ այս 2 օրը, դնում եմ սառնարան, սառցախցիկ էլ չեմ տեղափոխում։ Վերջ, աղջիկներ ջան, այսքանը Նապալոնի եւ փախլավայի վիդեոներն է կարող եք նայել։ Ուրախ նոր տարի։ Պատրաստում ենք շերտավոր խմոր։ Նախապես 1 մարգարինը դնում ենք ցելոֆոնի մեջ, ուրեմն ալյուրոտում ենք, նոր ենք դնում ցելոֆոնի մեջ, որպեսզի հեշտ մտնի ցելոֆոնի մեջ եւ կարողանանք կենտրոնում տեղադրել եւ կրտնակի օգնությամբ իրան տարածում բացում ենք։ Շատ հեշտ է, շատ հասարակ, շատ պարզ ամեն բան։ Սա անելուց հետո իրան ուղարկում ենք սառցախցիկ 10 րոպե։ Բայց ոչ շատ երկար։ 10 րոպեն լրիվ բավարար է։ Ասեղ օգնությամբ այդ ցելոֆոնը ծակում եմ, որպեսզի օդը դուրս գա եւ կարողանամ տարածել, էլի։ Ստանանք այդ պիտի քարակուսի բարակ լիստ։ Ուրեմն ես հիմնականում խուսափում եմ մարգարինով, բայց մարգարինով շատ լավ է ստացվում։